Je cet ordre d'origine, pas de science, amen. Nous amen, tu as mis ton gosse martyr, alors que c'est un carcer très un jour, on a le tunnel, on a le carcer. Donc, et puis si bon, c'est le carcer, c'est un tunnel. Da, չգիտես ինչու դրա մասին խոսում եմ ոչ թե այդ արտադրողը, այլ դրոցի տնօրենը, որը կարծում եմ լավի ուրիշ գործառույթները պետք է զբաղվի, ոչ թե արտարածի եւ ոչ թե արտարածի այդ նրբեշի կամ բան արտադրողը։ Փոխ հարցը հասորեն հանրային սեկտորն ու որ այս տարի ռեկորդային թվի է հասել տնավորման դեպքերը 1 հարց եւ երկրորդը ըստ ես նշեցիք որ այլ գործառույթներն է, այսինքն ստացվում է որ բոլոր մարմինները այնպես չէ որ այնպես գործառույթներն իրականացնում, դրա պատճառով է ձեզ այսպեսի իրավիճակը։ Խնդրեմ առաջի հարցը։ Առաջինը ռեկորդային ռեկորդ։ Ռեկորդային չխոսեմ, այսպես։ Դա ռեկորդային չէ, աննախադեպ։ Իրոք շատ է եղել այս տարի, ես համատրում եմ նախորդ մի քանի տարիների հետ, իրոք այս տարի շատ են եղել դեպքերը։ Այստեղ մի քանի գուցե գործոն կա, մեկը որ կարծեմ դուք բոլորը կհամաձայնեք, որ այս տարվա նման շոկ ամիսները մենք չենք ունեցա, մենք մինչև 41 նույնիսկ մարզեր կա, քաղաքներ կա, որտեղ մինչև 42 ասում են ասելը չեմ ասիչանը, բոլոր դեպքում սա նպաստում են։ Որտեղ սա հիմա դուք պատկերացրեք այդ վերջին տարիներին, ես ձեզ անկեղծ փորձենք անկեղծ խոսել, հա շատ-շատ քաղաքացիներ է, մեր շատ-շատ քաղաքացիներ։ Կնում են ինչ-որ մի շոկ ամիսներ, ինձ ոնց ընդունված է, եթե գնում են հանգստանալու Սևանի լողապ կամ գարնիզոն, անպայման պետք է խոզի խորովածություն, մի քիչ դրանից համար անհասկանալի է։ Մենք հակառակ է ձեզ պետք է ես խնդրեմ դուք այդ կոչ անեք, մենք օգնենք այդ վնասակար սովորույթներից ազատվեն։ Գոնե ամբրան շոթը ամիսներ կարելի հաց ու պանի ուտել, օղի տեղը թան խմել, իշխանում զբաղվել, մենք ամեն ինչ անում ենք, որ ինքները մեզ թանը շատ լավ է, դա ես գտնեմ, որ հաշվողը է, որպես մասնակի դեմ ասում, ուտում են, խմում են, այստեղ ընդեղ չալաղաշներ, հետո թաբաշներ, հետո ինչ-որ մի անկյունում, շոկ անկյունում, պահում են այսպեսի բարձյունք մի տորտ, կրեմով, ես մեր տորտը ուտում են, հետո մի փոքրիկ կտոր ձմերուկ ուտում են, կամ չէ ուտում, բայց բոլորը ասում են ձմերուկից տունավորում են։ Ես դա էլ չեմ հասկանում և խորհուրդ եմ տալիս մեր քաղաքացիներին, իրոք, եթե գնում եք ձմերուկ արդելու և տեսնում եք, հարիվի ճարակայքն ուտակ է, մեծ քանակով ձմերուկի կոյտը, կամ մի կնեք ատերի ձմերուկի սեր ասո մենք գնանք սամուրայների պես ինքնասպաններ ենք։ Ինքն էս ամեն ինչ ունենք, որ մենք վատանանք, թունավորենք, հետո ձմերուկին մեղադրենք։ Կարծում եմ այստեղ ձմերնի գոզոն այդքան կարևոր չի։ Որներ երկու։ Այսինքն բոլոր մարմիններ չէ՞ որ այդ գործառույթները իրականացնում են։ Նայում այդ տեսանկյունը կարող են լինել ոչ միայն քաղաքացիները։ Այդ տեսեք, որևէս մեկը չի կարող կանխատեսել, հա, ջրի խողովակի վթարը։ Հավա, կարծեմ դա ինձ հետ կհամաձայնեք։ Ինձ հետ կապված մատակարարված չի կարելի, ասենք եթե 60 տարի այդ խողովակը կա, բաշխի որ պետք է փոխվի։ Չէ, փոխվելը դրանով է պետք փոխվի։ Կան կանալիզացիայի ջուր։ Անժելա ջան, շատ ճիշտ եք ասում, բայց մենք կարող ենք ասել, որ այսօր ա վթարվելու այդ խողովակը կամ։ Լավ, ես հասկանում եմ, որ մի խողովակը ոչ թե մատակարարում, հա, դոմոզա։ Ես ուզում եմ ուրախությամբ նշել եմ զարմանալի եւ ուրախությամբ, այնպես ասում եմ, հաճելի զարմացած եմ, որ ես վերջի 2-3 տնավորումների դեպքում սանդի վերահսկողության տեսչան աշխատողները մեզ հետ հավասար աշխատել են։ Ես նրանց տեսել եմ, արդեն սկսել եմ տեսնել։ Բան ասում են, որ իրենք պետք է ոչ թե պայն աշխատեն, այլ միջակ դիտարկումներ անել։ Նայեք, տեսեք, կա մի օրենք, որքան ես տվեկացված եմ, որը արգելում է հաճախակի այս ստուգումները կատարել։ Ես ասում եմ, այստեղ նաև պետք է դիտարկումներ անել եւ ուսումնասիրություն։ Ահա, ինչ ուզում եք դնել, դիտարկումը ի վերջո ստուգում, այլ ոչ։ Ես ստուգման ավելի մեղմ, ավելի բարոյական ամենաժամանակի ձևն է, այդ մասսայական սնվելու օբյեկտներում, հա, դպրոցնել է դա, մանկապարտեզնել է, այդ մեծ հաշվում կա ինչ-որ ներերություն, թող շատ հաճախ լինի, ես նույնիսկ